Ինչպես ստանալ անկանխիկ եւ անհպում վճարումներ ցանկացած պահի ցանկացած վայրում։ Լինել Արջին բանկի հաճախորդ, ունենալ Android 8.1 կամ ավելի նոր օպերացիոն համակարգ եւ NFC տեխնոլոգիա ունեցող սմարթֆոն։ Ներբեռնել Արջին բանկի DigiPOS հավելվածը Google Play Store-ից։ Ինչպես ակտիվացնել հավելվածը։ Առաջին անգամ մուտք գործելիս ընդունեք կարգավորումները։ Մուտքագրեք ելփոստի հասցեն, այնուհետև այդ հասցեին ստացած մեկանգամյա օգտագործման կոդը եւ սեղմեք ակտիվացնել Edge-ը կոճակը։ Եթե կոդը ճիշտ է, դուք կտեղափոխվեք հավելվածում նույնականացման Edge PIN կոդ սահմանելու համար։ Մուտք գործելուց հետո բացվում է վճարում Edge-ը։ Վճարում ստանալու համար անհրաժեշտ է մուտքագրել համապատասխան գումարը եւ սեղմել հաստատող կոճակը։ Սպասեք, մինչեւ հայտնվի քարտը, մոտեցրեք սարքին հրահանգը։ Հաճախորդը պետք է մոտեցնի քարտը սարքին հետևի կողմից։ Անհրաժեշտության դեպքում հավաքի PIN կոդը եւ սեղմի հաստատել կոճակը։ Եթե մուտքագրված տվյալները ճիշտ են, կցուցադրվի գործարքի կտրոնը։ Ծրար կոճակի վրա սեղմելիս կարող եք մուտքագրել հաճախորդի ելհասցեն եւ կտրոնը ուղարկել հաճախորդին։ Էկրանի աջ անկյունում տեղադրված սլաքի վրա սեղմելիս կտեսնեք կատարված գործարքը, որը փակելու համար պետք է սեղմել ավարտել կոճակը։ Բոլոր գործարքները տեսնելու համար անցեք գործարքներ բաժին։ Եթե ցանկանում եք կատարել գումարի վերադարձ, ընտրեք կոնկրետ գործարքը։ Նոր բացվող պատուհանում անցեք կատարել վերադարձ բաժին, որտեղ կարտացոլվի հետ վերադարձման ամբողջ գումարը։ Հնարավոր է հետ վերադարձնել ինչպես գումարը ամբողջությամբ, այնպես էլ մասնակի։ Գումարի մուտքագրումից հետո անհրաժեշտ է մոտեցնել քարտը սարքին։ Վերադարձից հետո արտացոլվում է համապատասխան կտրոնը։ Եթե ցանկանում եք չեղարկել գործարքը, ընտրեք կոնկրետ գործարքը։ Նոր բացվող պատուհանում անցեք չեղարկել գործարքը բաժին, որտեղ պետք է հաստատել գործարքի չեղարկումը եւ մոտեցնել քարտը սարքին։ Եթե ցանկանում եք տեսնել գործարքի կտրոնը, ընտրեք կոնկրետ գործարքը, անցեք ցույց տալ գործարքի տվյալները բաժին։ Արտացոլվում է գործարքի կտրոնը։ Եթե ցանկանում եք ուղարկել գործարքի կտրոնը հաճախորդին, ընտրեք կոնկրետ գործարքը, անցեք ուղարկել գործարքի տվյալները բաժին։ Մուտքագրեք հաճախորդի տրամադրած ելհասցեն, սեղմեք ուղարկել եւ վերադառնալ կոճակը։ Գործարքներ բաժնում կա ֆիլտրելու հնարավորություն ըստ տեսակի, բոլորը, վճարում, վերադարձ, չեղարկում, ամսաթվի, գումարի եւ այլն։ Հավելվածի գլխավոր էջի վերին ձախ անկյունում կգտնեք կարգավորումների մենյուն, որտեղից հնարավոր է փակել գործառնական օրը։ Անհրաժեշտ է անցնել օրվա փակում բաժին։ Այստեղ կարտացոլվեն բոլոր այն գործարքները, որոնք փակվելու են։ Սեղմեք ավարտել, այնուհետև փակել։ Հարցերի դեպքում կարող եք կապ հաստատել բանկի հետ՝ սեղմելով գլխավոր էջի զանգի կոճակը։ Շնորհակալություն Արջին բանկի ծառայություններից օգտվելու համար։ Արջին բանկ, մենք ուժեղ ենք միասին։